Ձեզ բարի երեկո։ Հերոստատիտով բարեկամներ եթերում գրադարակ հեղինակային ծրագրի հերթական թողարկումն է, որը նվիրել է մի պայծառ մտավորականի, ճանաչված արձակագիր, թարգմանիչ, հրապարակախոս Լևոն Ադյանին։ Մեր հայրենակիցը երկար տարիներ ապրել է Բաքվում, աշխատել է գրական Ադրբեջան հայատար հանդեսում որպես գրական բաժնի վարիչ, գլխավոր խմբագրի տեղակալ, եղել է Ադրբեջանի մամուլի պետական կոմիտեի խմբագրական խորհրդի անդամ, հրատարակել է 30 գուցե մի փոքր ավելի շատ գրքեր, որոնցից երկուսը, վերջին երկուսը այս պահին իմ ձեռքին են և համալրեցին իմ գրադարակը։ Այս գիրքը, օրինակ, հրաշալի սկզբնաղբյուր է Բաքվում տեղի ունեցած հայտնի իրադարձությունների մասին, որտեղից մահապուրց հայերը Բաքվում թողած տուն ու տեղ և շիրիմները հարազատների ծրվեցին աշխարհով մեկ։ Նույն ճակատագրի դառնություններն է կրել Լևոն Ադյանը, տեղափոխվելով Պիտիգորսկ, Սոչի, այնուհետև Սանկտպետերբուրգ, որտեղ էլ բնավորվել է, ապրել է հարազատ գյուղի և Արցախի մորմոքում կարոտը սրտում։ Օտար ափերից տուն եկողը լեռան կատարից տեսանելի հերաստանները իր գիրկն առնել է ուզում, տարիներով կուտակ-կուտակ եղած կարոտներն ամոքելու համար, քանի որ աշխարհի այդ երանելի անկյունը, որն անգամ դրախտի հետ չես փոխի, հայրենիք է կոչվում, և ամեն քար ու թուփ, ծառ ու ծաղիկ քո ապրած կյանքի արևոտ հուշերն է կրում իր մեջ։ Չկա ավելի ծանր բան, քան վերադարձը հայրենի օջախ, ուր այլևս ոչ ոք քեզ չի սպասում։ Երբ ցանկապատի դռնակը բացվելիս խուլ հառաչում է, երբ արահետը խոտածած է արդեն, երբ ներս ու դուրս անող մայրդ քեզ նկատելով այլևս չի բացականչում, վույ բալաս եկավ։ Եվ դու քո հայրական տան առաջ մնում ես շվար ու կարկամ, մինչդեռ սիրտդ փոթոթվում է կարոտակեզ հուշերից ու ձայներից հոգեհարազատ, ու կսկիծով հասկանում ես, որ դու ես մնացել լոգ իբրև հուշ և իբրև վկա այն պայծառ բերկրալից կյանքի, որ ինչ որ ժամանակ եղել է այս տանը։ Լևոն Ադյանին կապում է ինձ երկու գլխավոր հանգամանք, նախընկերական հարաբերությունը և ապա նրա գրականությունը, երկուսն էլ ինձ հոգեհարազատ ու թանկ են։ Ավելի քան 45 տարվա բարեկամություն է կապում մեզ։ Ես նույնպես ծնվել եմ գյուղում, Հեռավոր Շամախու գյուղերից մեկում, Գյուրջևան գյուղը կոչվում, գյուղից ելած պատանու առաջին, այսպես ասենք, թող ծիծաղ չառաջացի կենթանի գրողներ, որին ես տեսել եմ իրեն, ու կապվել, և կապվել ենք իրար փաստորեն, տեսակ հոգեհարազատության զգացողություն առաջացավ երկուստեք, և մենք հաճախակի ենք հանդիպում, թե գրական Ադրբեջանում, որտեղ ինքը աշխատում էր, և թե հետագայում հեռուստատեսությունում, ռադիոյում, որտեղ ես էի աշխատում, կամ կոմունիստ հայերեն թերթում ենք հանդիպում, և կամ պարզապես ընկերական խմբով մենք մի տեղ սրճում կամ թեյում էինք, և մեզ մշտապես կապել է այդ հոգեհարազատությունը, մենք փնտրում էինք իրար, թեկուզ գիտենք ով որտեղ է գտնում, բայց դարձյալ մենք փնտրում էինք իրար, և ամեն անգամ գտնելուց, ճակերտավոր ասած գտնելուց, ուրախանում էինք մանկապես, և ստացվեց այնպես հայտնի իրադարձություններից հետո, երբ մի արանքում մենք կապը կորցրինք։ Ես արդեն Ստեփանակերտում էի ապրում,
լուրերին տարածված, որ Լեոն Ազյանը չկա, այսինքն անհայտ է, ոչ ոք չգիտե թե որտեղ է գտնում։ Ու հանկարծ ինձ համար հայտնություն դարձավ, երբ իմացա, որ ինքը ապրում է Սանկտ Պետերբուրգում։ Ես այդ մասին ի դեպ հաղորդում եմ տվել, իմ ուրախությունը, իմ հարազատի իմ ուրախությունն եմ արտահայտել եթերում։ Եվ ապա կապը հաստատվեց, ու տարիներ ի վեր մենք անընդհատ կապի մեջ ենք, թե ասենք ինտերնետային կապնա, թե սոցիալական կայքերիչների միջոցով կամ հեռախոսային կապի միջոցով։ Եվ ահա 25 տարի անց, ինչ նա դուրս է եկել հայրենի գյուղի չլդրանից, վերադարձել է 40 դար անց, դա մի հսկայական, դա մի կյանք է, մի սերնդի կյանք է։ Ես այս առումով ճիշտ խոստովանած նախանձում եմ Լևոնին, նախանձում եմ այն առումով, որ ավելի քան 40 դար է ես չեմ տեսնում իմ հայրենի գյուղը, որ ադրբեջանական գերության մեջ է առայսօր, իսկ ինքը այստեղ արդեն ազատ, անկախ Արցախ աշխարհում եկել է հայրենի գյուղ, ու թեկուս հայրական տունը կիսավեր կամ ավերված, իր իսկ կառուցած տունը ավերված ռմբակոծության հետևանքով, այնուամենայնիվ նա տեսնում է, նա քայլում է այն հողի վրա, որտեղ անց է կացել իր մանկությունը։ Այս առումով ինքը ես գտնում երջանիկ մարդ է։ Լևոն Ազյանը մարդկային լավագույն հատկանիշներով օժտված անձնավորություն, անչափ բարի, անչափ ուշադիր, զգայուն մարդկանց, ոչ միայն ընկերական շրջապատի, ոչ միայն հարազատների նկատմամբ, այլև ցանկացած մարդու նկատմամբ։ Ես պատկերացրեք, ես ականատեսն եմ, ես տեղյակ եմ, երբ ապրում էր Բաքվում, քանի Ղարաբաղցիներ, դրանք մտավորականներ էին, ուսանողներ էին, կամ այլ մարդիկ, որոնք պատահաբար հանդիպել են, իրեն ծանոթացել, իմացել է, որ Ղարաբաղից են, անպայման պետք է իր տուն տաներ, անպայման պետք է իր կոչի տակ մի կտոր աղոհածներ սեղանին և հյուրասիրեր, և ինքը դրանով լիանար։ Դերևս այն տարիներին գրական Ադրբեջանում էր հիմնականում տպագրում, ու իհարկե տպագրում էր նաև այլ լրատվամիջոցներում, նաև Հայաստանում էր տպագրում։ Հա, մի յուրօրինակ հայտնություն էր յուրաքանչյուր ստեղծագործության հրատարակում։ Եվ բնականաբար ուրախանում ենք, և անկախ նաև առաջինն եմ ընթերցել կամ առաջինն եմ լսել կամ վերջինը, ես միշտ էլ շտապում էի իմ ուրախությունը հայտնել իրեն, իսկ վերջին տարիներս ինձ բախտ է վիճակվել լինել իմ լավ բարեկամի ստեղծագործությունների խմբագիրը։ Վերջերս անցյալ տարվա դեկտեմբերին լույս տեսավ «Հեռացող եզերք» վեպը, որը 20 տարուց ավելի ձեռագիր վիճակում մնացել էր նրա գրադարակում, հնարավորություն չուներ, չկար, և բացակայում էր այն ուշադրությունը, որոշ, չգիտեմ, կառույցների, թե մարդկանց կողմից, որպեսզի այդ գիրքը, որտեղ ներկայացվում է ոչ միայն Ղարաբաղի հայության, այլև Ադրբեջանի հայության կյանքը, Սումգայիթի, Բաքվի կոտորածների տեսարանները, դա փաստորեն մի կռվան է մեր ձեռքում այդ գիրքը, որը ոչ միայն գեղարվեստական, այլ փաստավա վերագրականը, բավական հարուստ նյութ է պարունակում իր մեջ, և անցյալ տարի տպագրվեց, ի վերջո որպես կռվան ես գտնում, նա դեռ կարող է աշխատի, ներկայումս թարգմանում է ռուսերեն իր միջոցներով, հեղինակի միջոցներով։ Ես այդ գիրքը թարգմանեցի, խմբագրեցի, իսկ վերջերս էլ վիպակների պատմածների և մանրախանդակների ժողովածուն եմ խմբագրել, հենց այսօր 18-ն է, արդեն գրքի առաջին ազդանշանային օրինակը, ազդանմուշը, պաստորեն լույս է ընծայել, քանի օրս արդեն ամբողջ տպականակն է լինելու, և գտնում դա նույնպես մի յուրօրինակ, այդ գիրքը նույնպես մի յուրօրինակ խնկարկում է և իր նախնյաց հիշատակին, մարդիկ, որոնք ապրել են 50-100 տարի առաջ կամ 20-25-30 տարի առաջ, Լևոն Ազյանը, դա էլ խոստովանեմ, իր գրականության մեջ, իր հայացքով ոչ այնքան այսօրվա մեջ է, այլ երեկվա մեջ, բայց այդ երեկվա մեջ նա տեսնում էր նաև այսօրը, այսինքն տեսնում էր, որ անպայման այն տառապանքները, այն զրկանքները, որ ապրում էր իր ժողովուրդը, իր գյուղի մարդիկ, պիտի մի օր ի վերջո պորտ գա, և դա այդ պորտկումը տեղի ունեցավ 88-ին,
Բնականաբար առաջիններից մեկն էր, որ ողջունեց ու ակտիվորեն մասնակից եղավ այդ պայքարին։ Ներկայումս եւս գտնվելով Սանկտպետերբուրգում, լինելով քաղաքի հայկական համայնքի ամենաակտիվ մասնակիցներից մեկը, մշտապես ռուսական մամուլում, հայկական մամուլում պայքարում է հանուն իր Արցախ հողի, հանուն իր ժողովրդի, հանուն հայ ժողովրդի։ Մի հիշիր դու, ասում են ինձ, գեղատեսիլ վայրերը քո վառ մանկության, ոչ վայրերն են, ասում են ինձ, առաջվա պես գեղատեսիլ, և ոչ էլ դու ես այն պատանին։ Իհարկե այս հանդու չոլերին ծանոտ այն պատանին չէ վաղուց արդեն, որ հասակակիցների հետ գյուղավերևի բարձունքին հիանում էին մայրամուտների հրաբոսոր գեղեցկությամբ, և ապրելը թվում էր հարատև, ընդմիշտ, իսկ կյանքը նույնիսկ մի կտոր պանիր հացով էլ երջանիկ, քանի որ իր կյանքում բոլորը կային, և իր պատանեկան հոգին դեռևս չէր ծերատել հարազատներից ամեն գնացողի համար։ Օրոր, օրոր, իմ հուսախաբ սրտին օրոր, երազանքներին իմ օրոր, երնեք արևն էլ իմ մարեր այնտեղ, հեռու, հեռու, հեռու սեգ լեռներում հեռու, ուր գերեզմանն է իմ մոր, լքյալ ու անտերունչ, և գերեզմանին նրա սուրբ շունչն է թևածում Աստծո։ Լևոն Ադյանը անշուշտ հետաքրքիր արձակագիր է, ունի իր գրիչը, իր գեղարվեստական, այսպես ասած, կրոխական նկարագիրը, և ամենահին ժամանակներից, երբ ես կարդացի նրա առաջին պատվածքը այն հեռու լեռներում, բավականին խորը տպավորություն թողեց ինձ վրա, որովհետև այդ պատմասքում ես տեսա հետաքրքիր պատմողին, մարդուն, որ ընթերցողի հետ շատ անմիջական է ու շատ անկեղծ է, և մինչև այսօր էլ հիշում եմ, թե ինչ տողերով էր սկսվում այդ գործը, քիչ առաջ Լևոնի հետ խոսեցի և նորից հիշեցինք ծաղկած դեղձիների մասին պատկերը, որը բնականաբար միայն ծաղկած դեղձենի չէր ներկայացնում։ Գրողի առաքելությունը նրա մեջ է, որ կարողանա երևույթի մեջ ընդհանրացնի, գուցե թե այդ երևույթի հետ ոչ մի առաջություն չունեցող խնդիրը։ Լևոնն այս առումով բավականին, այսպես ասած, ինքնատիպ է, և նա իր բոլոր երկերի մեջ, սկսած այն հեռու լեռներումից, հետո այն հեռավոր ամռանը, ապա վերջերս մենք հրատարակեցինք նրա հեռացող եզերքը, իսկ բոլորովին նոր, պարզապես այսօր մենք տեսանք նրա նոր գիրքը, Իրիկնային աղջամուղջ, որ տեղ եմ գտել Լևոնի տարբեր տարիների գրած գործեր։ Գիտեք, գրիչը անմիջական կապ ունի գրողի էության, գրողի նկարագրի, գրողի աշխարհայացքի հետ։ Լևոն Ադյանը իսկապես մշակ է, իր բոլոր գրքերում ներկայանում է որպես մշակ,
որպես իր քրականության, իր ժողովրդի նվիրյալ։ Ես իմ պատանական տարիներից եմ ճանաչում Լևոն Ադյան գրողին եւ պիտի ասել, որ նույնիսկ Բաքվի այն այսպես հակահայկական մթնոլորտում նա հոգեոր Հայաստանն էր գրում իր մեջ եւ իր շուրջը ստեղծում էր հոգեոր Հայաստան։ Եվ մենք ուսանողներս, մանավանդ նրանք, ովքեր որ ստեղծագործում էին, ամենուր նրա շուրջն էինք պատտվում, ամենուր համախմբվում էինք նրա շուրջը, համախմբվելով նրա շուրջը մենք կարողանում էինք կենտրոնանալ այն գլխավորի վրա, որն ամբողջ կյանքում Լևոն Ադյանին այսպես ուղեկցում է, դա իր այսպես գործի իր առաքելության նկատմամբ մեծ այսպես նվիրումն է, մեծ պարտականությունն է, որ գրում է իր մեջ։ Եվ այսօր ճիշտ ասած Լևոն Ադյանի ծննդավայրում ես փորձում եմ սարերով, այս լեռներով, այս ձորերով տեսնել Լևոն Ադյանին։ Սովորաբար գրազներով են ճանաչում հեղինակին։ Այս պարագայում ես փորձում եմ այն միջավայրը, որ աշխարհին տվել է Լևոն Ադյան, տեսնել, ճանաչել եւ այդ միջավայրով գնալ դեպի Լևոն Ադյանի ստեղծագործությունը։ Ես պիտի ասեմ, որ Լևոն պատահեց այնպես, որ վերջին տարիներին Լևոն Ադյանի ջանքի այսպես դժվարությունները համահունչ, համախոս եղան մեր ժողովրդի կարած մեծագույն տառապանքների հետ։ Բաքվում հսկայական հայություն կար, Բաքուն մշակութային հայկական քաղաք էր ժամանակին, եւ Լևոն Ադյանն այս ամբողջը այսօր նկարագրում է ոչ միայն որպես ականատես, ոչ միայն վկա, այլ նաեւ որպես այդ տխուր անցքերի մասնակից, որն իր հոգու վրա կրել է ոչ միայն իր, այլ նաև մեր ժողովրդի ամբողջ տառապանքը, եւ իր ստեղծագործության մեջ ներկայացրել է գրողի շատ խիստ, ես կասեի դաժան ճշմարտությամբ այս պարագայում արդեն նրա գրիչը ինչ որ տեղ կարելի ասել, որ անփոխարինելի է, որովհետեւ որ այն ինչ այսօր պատմում է Լևոնը, այն ինչ այսօր ներկայացնում է, միայն կարող էր անել ինքը։ Իսկ գրողի դերը հենց նա է, որ նա գրի այն բառը, որ կարող էր գրել միայն ինքը, եւ այդ բառի մեջ երևա ոչ միայն իր արտապատկերը, իր ներքին պատկերը, այլ նաեւ իր ապրած ժամանակը, այլ նաեւ ժողովուրդը, այլ նաեւ խնդիրը, այլ նաեւ այն կարևորը, որի համար մարդ ապրում է, աշխարհ է գալիս ու աշխարհից գնում։ Բազում տարապանք ու ցավեր է տեսել, բայց երբևէ դրանց մասին չի բարձրաձայնում։ Ամբողջ կյանքի վաստակածը տուն ու տեղ թողել է Բաքվում, ինքը մազապուրց դարձել վտարանդի։ Սակայն սիրտը ցավում է ոչ այնքան թողածի համար, որքան իր բարությունից խափված կյանքի։ Հայրենի հող, անուշաբույր դու մեր ոստան, մեր այգեստան, հարեղ ձալի, փոքր ես դու, բայց մոր փոքրին ով է նայում, քարտեզին տես, չկաս անգամ, չես երևում, որ համբուրենք, բույրը զգանք, համը զգանք, հերվից հեռու մեր կարոտը գոնե առնենք։ Կյանքը հարատև է, բայց մարդկային կյանքը շատ կարճատև։ Եվ այդ կարճատև կյանքի ընթացքում մարդ ինչպիսի ցնցումներ ապրում, ինչպիսի ապրումներ ապրում։ Երբ երիտասարդ ես, երբ ջահել ես, այսինքն այն տարիքում, երբ ես այստեղ էի, կյանքը թվում էր երկար, որտեղ փոքր ժամանակ երկար է թվում, բայց այդ արանք անցնում է և տեսնում ես, որ կյանքը կարճատև է, այնքան կարճատև, որ մարդ երբեմն մտածում է, եթե մի սխալ գործի, հետակա կյանքը չի երիկի, որպեսզի ինքը սխալը ուղի։ Յուրօք ցնցումներ շատ են եղել։ Ես եմ Հայրենի գյուղից, Արարատ Ղարաբաղից դուրս եմ եկել շատ վաղուց, այն հեռավոր տարիներին, ինչպես ասում են, դավին անսովոր, չարին անտեղյակ, բայց հետակա իմ այդ չարը
այդ դավը շարունակ հետևում է մարդուն, մարդ ձգտում է երջանկության, բայց երջանկությունը երևի նման հորիզոնի, որ ինչքան դու մոտենում ես, այնքան նա հեռանում է։ Այսօր իհարկե ինձ համար եւ ուրախալի է, որ իմ հայրենի տանն եմ։ Ամեն տարի, երբ Բաքվում ապրում էինք, գալիս էին գյուղ, ծնողներս դիմավորում էին, իմ սիրած ու մայրը, իմ սրբազան հայրը, իմ սրբասուրբ հայրը, ժպիտով էին դիմավորում, բայց այսօր ինձ դիմավորում են թուրքի ձեռքով ավերված մեր տան փլատակները։ Դա շատ ծանր է և դժվար է բարերով արտահայտել։ Վաղուց եմ հեռացել իմ հայրենիքից, Ղարաբաղից, բայց իմ ամբողջ կյանքի ընթացքում իմ գյուղը, այս սարերը, ձորերը, Ղրմախպյուրը, Կաղնախաչը, Բախչուտը, ամենը Բախչուտն է, այս ամենը իմ մեջ են եղել։ Ինձ թվում է, թե ես Ղարաբաղի չեմ էլ կտրել, որտեղ իմ բոլոր ստեղծագործություններում Ղարաբաղը միշտ ներկա է։ Ես չունեմ այնպես մի պատվածք, մանրականդակ, վեպ, որտեղ Ղարաբաղը չլինի։ Նույնիսկ իմ վերջին վեպը, որ կոչվում է Հեռացող եզերք, պատկերում է Բաքվի Սումգայիթի հայոց կոտորածը, հայոց մեծ կոտորածը, նույնիսկ դա նույնպես Ղարաբաղի մասին է, որտեղ այդ զոհված, Սումգայիթի զոհված մեր նահատակները, դա ամբողջովին Ղարաբաղցի են, և նրանց մասին եմ գրել, և նրանց անունից եմ գրել, հիշատակ նրանց, որոնք չկան, և իբարս նրանց, որոնք ողջ են, և այդ տարապանքը կրել են, ես ևս կարծես թե նրանց տարապանքը կրել եմ, դրա համար այսօր ես մի կողմից տխուր, մի կողմից և ուրախ եմ, որ կրկին անգամ ես տեսնում եմ այդ բոլոր կացանները, արահետները, որոնք ես թվում է, թե իմ ոտքահետքերի կարոտից նրանք խոտակալել, կորել են թփուտներում, ես շատ կուզենայի քայլել այդ սարերով, ձորերով, կրկին անգամ վերադառնալով այն հին ձայներին, այն հին ուրախություն, այն հին կյանքին, որտեղ մենք և ջահել էինք, և ամեն ինչ գեղեցիկ էր։ Ես Սանկտ Պետերբուրգում ապրելով դարձյալ ապրում եմ Ղարաբաղի կյանքով, որտեղ ես համայնքի ամենաակտիվ չգոհեմից անդամներից մեկն եմ, և մեր բոլոր հավաքներ, ասենք թուրքական դեսպանատան դիմազբան, մեր բոլոր հավաքների ցույցերին Ղարաբաղի դրոշը միշտ մեր ձեռնում, Ղարաբաղը մեզ հետ է, իմ սիրտը միշտ Ղարաբաղի հետ է, պարզապես ավելի ճիշտ իմ սիրտը միշտ Ղարաբաղի ճամփին է եղել, բայց տեղ չի հասել, այսօր տեղ է հասել, դա համար երջանիկ եմ և ուրախ եմ դրա համար։ Մարդը հերուներից տուն է եկել, իր հարազատ գյուղն է եկել, սերտում անապսեր, անսփոփ կարոտ, ծանոթ բարեկամ լուրն առած գալիս են ու պիտի գան, գյուղի համար պարծանք է անվանի զավակ ունենալը։ Ինձ հատերքը ստեղ փոխեցին ես դպրոցի տնորին, նա արդեն Լևոն սովորում էր 8-րդ դասարաններում, հակում ուներ, դեպի գրականում չունով, գրում էր, կարդում էր, երբեմն գրազները բերում էր ինձ մոտ ցույց տամ, ինգեր Արուշյանը հավանում էր սրանց, ասում հա հավանում, ասնալ գիտես մի գիշերվա ընթացքում եք եղել, ասում լավ է սրալ, բայց ամեն տեղ մի ասետ է մի գիշերվա ընթացքում, մի գիշերվա ընթացքում ես հի տաղանդավոր պենքիլի, ենքան էլ հեշտ պենքի։ Դրանից հետո միշտ էլ հետևալ ենք էր, իրար նկատմամբ, տանիքը նկատմամբ, մեր հրգանքը, սերը, միշտ էլ եղալա։ Մի դիպված էլ ասեմ, մենք երկբոր պատահալա։ Ինքը մի քիչ չարություն էր անում, լավ աշակեր դարել է։ Մենք համ ֆիզիկայի դասատու եկավ ինձ մոտ բողոքումա, ասմա պա Լևոն ինձ ապտակելա։ Ասում նա չի կարող պտահել, անտեղ է քեզ ապտակել, ինչա պտահել։ Կանչալ Լևոն, Լևոն ինչա պտահել։ Ասում ես պատուհանով նայում էի, մետոսը մի ապտակ, ինձ ապտակեցին, առանց եմ անել թե ապտակողով, ես էլ ապտակեցի։ Եվ դա ման խորը հարս տարա, ոգտեշտը, ինձ ծնողներ են, ոչ իմ բան չեմ ասում։ Ուշների մտամասությունը գանկացին, չէ, մապտինան հերացնել դպրոցի։ Ասեմ հա,
հետագայ եմ ասեմ բոլորը սվիրես եք մնալու, չի կարելի։ Այս չէ տաղանդա որ երեխային, դրա քնությունը վաղը մյուս որ։ Երկացե մեր նամա գրեցի առաջազորի դպրոցի տնորեն Վեգեն Աղաբաբյանին։ Վեգեն ջան, ամեն ինչ կատարվեցիմ, կամքի հակառակ, խնդրում որպեսզի Լևոնին աջակցես, որպես քու երեխա, հետո անպայման պիտի համարտի դպրոցը։ Դրա համար ասում ծնվելա Չոլդրանում, ավարտել է առաջազորի միջազգային դպրոցը։ Ամրանզով երեկոն պիտի երկարի թթենու տակ բացված սեղանի չափ, բաժակներ պիտի զնգան ու կենացներ ասվեն հիշելով անցյալ ու ներկա։ Հերուներիս տուն եկացի սիրտը օջախի ջերմության կարիք ունի։ Ղարաբաղցին գիտի դա, և տուն եկացին պատվում է սրտանց, առավել ևս, որ եկողը յուրային է։ Հերվից նայողը ինձ չի հասկանա, իմ սիրտը հերու լեռներում է, այնտեղ է հոգիս ու ես կարոտից գիշեր ու ցերեկ այրվում եմ անցուղ։ Բարեկամներս, այսօրվա համար նախատեսել էի այսքանը, հուսամ, որ առաջիկ հայմարիտներ դեռ կլինեն ավելի ընդգրկուն և ամփոփ անդրադառնալու Լևոն Ադյան արվեստագետի կյանքին ու գրական գործնեությանը։ Իսկ հիմա իմ եթերաժամը սպարվել է, ուստի ձեզ բարի գիշեր եմ աղթում և ամենայն բարիք։ Մի շնոր հանդիպում։